Անուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Աշխարհիկ բաներեն վեր բարձրացուր իմ միտքս եւ իմ հոգիես հերացուր անոնց փախցանքը։ Թող մտքիս աչքերը խավարին անոնց դեսքին քաշողության դիմաց, որպեսի քու բարքևդ եղող աչքերուս ամբողջ գորովովը միայն քեզ տեսնեմ, ով անիմանալի լույս եւ քեզմով ծնձամ։ Դրդմության նշույլ չունեցող եւ անանց ուրախությամբ, դես մարդասեր իմ բաղադանքս, լսե շրտներես դուրս եկած աղոտքը, բարքև է խնդրանքս, զիստադարք մի արձակեր քուներ գայութենետ, ով արադա բարքև թակավոր, այս աղոտքս կադարե եւ զարդարե իմ անզարդարությունս, որպես երբեք քեզ մեջ չհերանամ, եւ բարենավորված ըլլամ ամեն բարի բարքևներով, եւ արժանի ըլլամ բարավորելու քեզ միածին որդիիդ եւ Սուրբ Հոգիդ հետ միասին, այժմ եւ միշտ, եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Բարի լույս, բարերարոտ սիրելի քույրեր, եղբայրներ, ողջունենք ձեզ Գյումրիեն, Ձեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանից Արաքելական Եկեղեցիաց եղբայրակցության հոգեոր ամբիոնին անուններով, եւ փառք ուտանք այս օրհնյալ բայցար առավոտին համար, օրհնյալ գիրագին համար, այս սուրբ օրվան համար, որ Տերը մեր Ստեղծիչը բարգևեց բոլորիս։ Թող այսօրը հոգիի հանգստության օրը լասիրեներ, մտքի մարմնի միևնույն ադեն, հանգստանանք տիրոջ ներկայության երթալով, իր սուրբ դաջարը, իր ներկայությունը վայելենք, հոգեբարար շարականները լսելով, սուրբ հաղորդության մոտենալով, գադարյալ գիտակցությամբ և զղջումի հոգիով, խոստովանությամբ հաղորդվինք Ձեր Հիսուս Քրիստոսի սուրբ արյան և մարմին հետ սիրեներ, որ գադարյալ բժշկություն գտնենք, որպես հայ առաքելական եկեղեցվո զավակներ, մեր ուխտին հավատարիմ եղող զավակներ, հայ առաքելական եկեղեցին մեջ ծնած զավակներ, այդ ավազանին մգրդված զավակներ, այս ուխտին հավատարիմ ըլլանք ամեն գիրագի իր սուրբ դաջար երթալով, եւ իր ներկայության մեջ խաղաղություն եւ օրհնությունները ստանալու համար սիրեներ։ Այսօր պիտի ընթերցենք հետևյալ խորակրով հատվածը։ Կրգենք մեզ բացող Տերը, ցկեցեք, որ մանուկները ինձ իգան, արգելք մի ըլլակ անոնց, որովհետև այդպեսին ուն է ազու արգայությունը, լավ գիտեք, թե ով որ ազու արգայությունը չընդունի իր մանուկի մեզ, հոն պիտի չմտնե, Մարգոս 10:14-15։ Պետք է մեր ուշադրությունը կրավե, որ Հիսուս չսերտե ազու արգայությունը մանուկներուն է, այլ մանուկներու նման եղողներուն, իսկ ինչ կնշանակե մանուկի նման ալլալ։ Առաջին, մեզմե ով չէ նկատած, որ երբ մայրմը իր փոքրիկին ապտակ մզարնե կամ բաճե, փոքրիկը փախչելու և ուրիշին քով երթալու փոխարեն գնախնդրե մորը քիր գնետվիլ, մորը փեշերուն փարիլ։ Մենք գպարինք ազդո փեշերուն, երբ փորձությամը գծեց մեզ։ Եթե գնտունիք, որ ազդո զավակներն ենք և Աստված մեր հայրն է, պետք է նեղվինք իրմե, երբ մեզ թասերակելու համար մեզ գբաճե։ Գա հայրմը, որ չի բաճեր իր զավակը, կամ գա զավակմը, որ գլկե իր հայրը, երբ հայրը զինք գբաճե։ Աստված ինքն իսկսե
թե գհանդիմանե ու գխրադե իր սիրած անձերը։ Հայտնություն 3:19 Պետք է ներվինք Աստուծո հանդիմանութենեն, որ սիրո արդարելություն է, ով չի հանդիմաներ իր սիրած անձը։ Մեր այսօրվա սովելի հոգևոր տասերևյալն է սիրեներ։ Զաստված սիրող մարդը անոր ցերքեն եկած հանդիմանությունն ալ պետք է սիրե։ Դու այս մտածումով սկսինք մեր այս օրդնյալ և սուրբ գիրագին։ Ձեզ գմախտենք օրդնյալ գիրագի, դու ազո օրդյունները առադավես ծողեմ էր փլորին վրա, առողջ մնակ, ուրախ մնակ և իր ներգայության մեջ մնակ, բարի օր ձեր փլորին սիրներ։